Ինչ հարցու պատասխանին անցնելը, ես անցած քարոյայի ընթացքում հայտարել էի, որ ցանկացած ապատեղեկատվություն պիտի արժանանա հերքման և մեր քաղաքացիները իրավունք ունեն ճշմարտությունը իմանալու։ Քիչ առաջ էստեղ մի քանի միտք հնչեցրեց Անդրանիկ Քոչյանը կապված 44-օրյա պատերազմի հետ։ Հնչեցնեմ տվյալներ, որոնք իմ հիշելով երբևէ չեն հնչել, թող դրանց իրենք պատասխանեն։ Եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանը իշխանության գալով փոխեց Հայաստանի Հանրապետության սպառազինությունների գնման պլանը ու գնեց այն իր սելֆի սուերը, մարդկության պատմության մեջ ամենաթանկ սելֆին, մի քանի տասնյակ միլիոն դոլար, մի քիչ ավելի շատ մանրամասնենք, ըստ մեր թողած սպառազինությունների գնման պլանի, ընդ որում, երբ ես խոսում եմ մեր թողած սպառազինությունների գնման պլանի մասին, նկատի ունեմ, որ պայմանագրերն էլ էին պատրաստ, գումարն էլ էր պատրաստ դրա համար, նախատեսված էր գնել շուրջ 2500 ATS, որոնցից զգալի հատվածը, եթե չեմ սխալվում, շուրջ կեսը, այո, կեսը, պիտի հասներ Հայաստանի Հանրապետություն և ընդունվեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպառազինության շարքեր մինչև 20 թվականը, 2500 ATS-ը, որից կեսը հասնելու էր մինչև 20 թվական։ Փաշինյանը փոխեց դա, փոխարեն առավ իր սելֆի սուերը, որոնք պատերազմական գործողություններում որևէ կերպ չեն օգտագործվել և չեն էլ կարող, գիտեք, ընդեղ մարտակղխիկների խնդիր կար։ Դե հիմա թող գնան պատասխանտան միատել դրա համար ներողություն խնդրեն, ներողություն խնդրեն, որ մենք հաստատ չենք ունեցել 44-օրյա պատերազմին, չէ, մոբ ռեսուրսից էր խոսում, այդ նույն մոբ ռեսուրսից և անձնակազմի պատրաստվածությունից, այդ նույն անձնակազմն է 16 թվականին քառորյան հաղթել, ինչ են ժամանակ պատրաստության խնդիրների մասին չէր խոսվում, ինչ են ժամանակ մի հատ դասալքության մասին հաղորդում չկա, թաք մի հատ, թաք մի դեպքի մասին հաղորդում չկա, թող գնա պատասխանտա ու ներողություն խնդրի նրա համար, որ հոկտեմբերին զինադադար չի կնքել, ու առնվազն հոկտեմբերի կեսերից սկսած բոլոր զոհերը իր անձնական ներողություն պատասխանատվությունն են, թող գնա այդ մարդկանցից ներողություն խնդրի, թող գնա ներողություն խնդրի նրա համար, որ իրան դավաճան չանվանելու համար հաջորդ արտահերթի են թեկնած ու առաջադրվելու համար ինքը այդքան լուս տղերք զոհեց, մեկ էլ ինչ-որ պահեստների լիուլի լինելու չլինելու մասին էին խոսում, ես թիվ չեմ հնչեցնի, բայց կասեմ, որ կեսից պակասն է օգտագործվել առկա արկերի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը սպառազինության որևէ խնդիր չեն ունեցել 44-օրյա պատերազմի ընթացքում, որևէ, և դա եղել է մեր թողած, մեր ձեռք բերած և անվճար ստացած սպառազինության հաշվին։ Մեկ, երկրորդ, բազմիցս խոսվել է նրա մասին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը 50%-ից պակաս են ներգրավված եղել 44-օրյա պատերազմի ընթացքում, և երրորդ, կրկնվեմ, ըստ մեր թողած գնումների պլանի, Հայաստանի Հանրապետությունը պիտի ձեռք բերեր 2500 ATS-ը, որից կեսը հասնելու էր մինչև 20 թվականը, բարի ժամանց այն մարդկանց պատասխան տալու, ովքեր ես ամբողջ տվյալները իմանալուց հետո ևս մեկ անգամ կհամոզվեն, թե ովքեր են պարտության մեղավորները և ովքեր են զոհերի մեղավորները, այ հիմա սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։